Պարոնեք, Ադրբեջանը ապաշրջափակման թեմայով մեր առաջարկներին, Հայաստանի առաջարկներին չի պատասխանել, փոխարենը հրապարակային հայտարարություններ են արել, նշելով, որ դրանք գործնական նշանակություն չունեն եւ հանգեցնում են թյուրիմացությունների։ Կուզեի ճշտեիք, Ադրբեջանը նկատի ունի, որ առաջարկվող ուղիները գործնական նշանակություն չունեն, այսինքն ինքը այլ ուղի է ցանկանում, թե դրանցով անցնելու կամ տարանցումների մեխանիզմները գործնական նշանակություն չունեն։ Ինչ նկատի ունեն, դուք հասկացել եք Ադրբեջանի պատասխանը։ Ես կարող եմ մեր դիրքորոշումը հայտնել, եւ մենք հավատում ենք եւ գիտենք, որ դրանք չափազանց գործնական նշանակություն ունեն, եւ գործնականում այդ ճանապարհով ապաշրջափակմանը գնալը առնվազն երկաթուղու մասով շատ արդյունավետ է լինելու, եւ պաշտոնական արձագանքի ենք սպասում Ադրբեջանից։ Ես չեմ կարող մեկնաբանել, թե այդ քաղաքական հայտարարություններում մասնավորապես ինչ նկատի ունեն, որովհետեւ այն բոլոր դետալները, որոնք կան այդ առաջարկում, շատ մանրամասն են եւ շատ գործնական են, եւ իհարկե գուցե քննարկման արդյունքում դրանց ավելանան նոր դետալներ եւ այլն, բայց դա պիտի պետքա քննարկում ծավալվի այդ հարցի շուրջ, իսկ մենք չունենք այդպիսի արձագանք դեռ։